Արցունքները ասում են ավելին, քան ժպիտները։ Չէ՞ որ մենք ժպտում ենք բոլորին, նույնիսկ նրանց, ում չենք սիրում, կամ չենք էլ ճանաչում։ Իսկ լաց ենք լինում միայն նրանց համար, ում շատ սիրում ենք։ Երբ մեր ներսի լույսը մարում է, ու թվում է չկա էլ ոչ մի հույս, հանկարծ հայտնվում է նա, միակ։ Եվ նորից մեր մեջ բռնկվում է կրակ, հենց նրա կայծից։ Դա այնքան անսպասելի է, այնքան ջերմացնող, ու խորը երախտագիտության արժանի։ Պետք է մտածել հենց նրանց մասին, ովքեր կրակը վառում են մեր մեջ։